Family Entertainment ընկերությունը և Էմանուել Առաքելությունը ներկայացնում են պատկերազարդ պատմություններ Աստվածաշնչից։ Հովսեփը Եգիպտոսում։ Անմիջապես կանչեք երկրի բոլոր երազահաններին և իմաստուններին։ Կանչել երազահաններին և իմաստուններին։ Հրամանք է տեր։ Սարայապետ։ Լսում եմ։ Աշխատից չմորանալ։ Չմորանալ ինչ է։ Իմաստուններին, երաժիշտներին և… Ինչ երաժիշտներ հիմար երազահաններին։ Ասկացա։ Այո, հասկացա, պարզ է, թե ինչ են ասում պայտիկները։ Եվ ինչ են ասում պայտիկները։ Դու պետք է մերնես։ Ինչ, երբ… Այդ մասին կախարդական պայտիկները հաստատ ոչինչ չեն ասում։ Մի գուցե 70 տարում, մի գուցե 60, իսկ հնարավոր է նաև մեկ ժամվա ընթացքում։ Սարյուտի ոսկրից է պատրաստված, որպիսի հեռու անիչար ոգիները, իսկ սա շնագայլի, նա քեզ կտա աստվածների պաշտպանությունը։ Ուրեմն մեզ պետք է գտնել երազի աստվածը, սա կարծես լուսնի աստվածն է, եթե չեմ սխալվում, իսկ սա ինչի աստվածն է, թե այստեղ չկա երազի աստվածը, բայց հիմա կգտնեմ, այստեղ ես աստվածներ շատ ունեմ, պալավոն, հիմա ես կգտնեմ, ուրեմն այսպես, ահա եմ երազի աստվածը, չէ մի չէ երազի մորաքույրը, դուս! Մի թե ամբողջ Եգիպտոսում չկա մեկը, որ կարողանա երազներ մեկնել։ Չէ, սա հասարակ երազ չէ, անկասկաց։ Ես կարծես հիշեցի, ես գիտեմ մեկին, ով կարող է մեկնել ձեր երազը։ Երկու տարի առաջ ես բանտարկել էի իմ ծառայապետին, այնտեղ գտնված ժամանակ մի մարդ մեկնել է նրա երազները։ Դա պետք է, որ Հովսեփը լիներ փարավոն,
Ինչպես կարող է հանցագործը այդպիսի շնոր ձեռք բերել։ Հովսեփը հանցագործ չէ, նա ծառայում է ինձ որպես օգնական։ Հանցագործ չէ, բայց մինչև հիմա զնդանում է։ Որտեղից նա հայտնվեց։ Կանանից։ Նա հրյա է։ Հրյա։ Այստեղ, Եգիպտոսում։ Նրան որպես ստրուկ բերել էին այստեղ։ Եվ եբրայեցի ստրուկ, այն էլ հանցագործ, պետք է մեկնի իմ երազը, հա։ Դուրս այստեղից։ Ինչպես կհրամայեք։ Բայց թույլ տվեք ասել, ես երբեք նրանից իմաստուն մարդ չեմ տեսել։ Լավ, թույլ եմ տալիս, խոսիր։ Երբ Հովսեփը 17 տարեկան էր, իսմայելացի վաճառականները հայրական տնից վերցրել էին նրան և բերել այստեղ։ Հովսեփը իր հոր ամենասիրելի որդին էր, նա իր որդու համար մի ծաղկազարդ պատմության էր գնել, և սա պատճառ դարձավ, որ իր ավագ եղբայրները ավելի շատ նախանձեն նրան, բայց ամենից շատ եղբայրները ատում էին նրան իր երազների պատճառով, որոնց բովանդակությունը նա միշտ պատմում էր նրանց։ Մի դաշտում հասկերի խուրձ էիք կապում, իմ խուրձը բարձրացավ, կանգնեց ուղիղ, իսկ ձեր խրձերը դարձան և երկրպագեցին իմ խրձին։ Ինչ է, ուզում ես ասել, որ դու պիտի թագավորես և մենք քեզ պետք է ենթարկվենք, դա երբեք չի լինի, ես դա թույլ չեմ տա։ Սակայն շուտով Հովսեփի երազները իրականացան։ Հայրը նրան իրավունք տվեց հսկել ավագ եղբայրներին, համոզվելու համար, որ նրանք լավ են աշխատում։ Եկեք սպանենք և ազատվենք նրանից։ Այո, մենք կսպանենք նրան, կգցենք այստեղի հորերից մեկի մեջ, իսկ հայրիկին կասենք, որ վայրի գազանն է կերել նրան։ Պետք չէ արյուն թափել, ավելի լավ է գցենք հորի մեջ։ Կամած, երազողն է գալիս։ Ողջույն, եղբայրներ։ Մինչ նրանք ուտում էին և վիճաբանում, թե ինչ անել, տեսան, որ իսմայելացիների քարավան է գալիս։ Եղբայրները Հովսեփին հանեցին հորից և 20 դահեկանով վաճառեցին իսմայելացիներին։ Նրանք էլ Հովսեփին բերեցին այստեղ, Եգիպտոս։ Այստեղ եկեք, հա, տեսեք, թե ինչ ստրուկ եմ բերել, առաջարի, առաջարի։ Հանկարծ աչքին չխպես։ Առաջ գնա, առաջ! Բարեբախտաբար նրան գնեց մի բարի մարդ, Փարավոնի պահակապետ Պետապրեսը։ Ժամանակի ընթացքում Պետապրեսը հասկացավ եբրայեցի ստրուկի արժեքը։
Մեզ հասարակ է պետք։ Որքան կցանկանայիք գնել։ Չգիտեմ, ինքդ որոշիր, թե որքան է պետք։ Բայց ինձ մոտ փող չկա։ Վերցրու, որքան անհրաժեշտ է։ Պետապրես, շատ չես վստահում այդ եբրայցուն։ Ինչ ես խոսում, նա հրաշալի է վարում տնտեսությունը։ Գնամ փարավոնի մոտ։ Իսկ ինչու է այդ եբրայեցին հայտնվել բանտում։ Պետապրեսի կնոջ պատճառով։ Ուզում ես ասել։ Պետապրեսն է այդպես կարծում, սակայն դա չէ ճշմարտությունը, փարավոն։ Ինչ լավ է, երբ ամուսինս տանը չէ։ Այո, Տիրուհի։ Եթե դու չլինեիր, ես ձանձրույթից կմեռնեի։ Ինչ որ պատախոսն ես, մի բառ անգամ լսել քեզնից չի լինում։ Ես աշխատում եմ անել այն, ինչ կարող եմ։ Ո՞ր ես գնում։ Մնա, մի քիչ կզրուցենք։ Ներեցեք, Տիրուհի։ Իսկ ինչն է անհանգստացնում քեզ։ Տիրուհի, համբուրիր ինձ։ Թողեք, ես ասացի, որ… Ո՞ր ես գնում։ Ես պետք է գնամ։ Դու կարող ես փախչել ինձնից, բայց մի մոռացիր, որ դու ինձ ստրուկն ես, և ես կարող եմ պատժել քեզ։ Պատժեք, եթե ուզում եք, բայց դա երբեք չի լինի, որովհետև դա մեղք է ձեր ամուսնու և Աստծո առջև։ Ես քեզ հրամայում եմ մնալ։ Հովսեփ, Հովսեփ։ Ինչ պատահեց, Տիրուհի, ինչ պատահեց, ինչ է… Նա հարձակվեց… Հարձակվեց… Իմ վրա… Քորա… Այդով… Այդով… Ահ, Հովսեփը… Հովսեփը… Չի կարող պատահել… Ինչպես չի կարող պատահել… Ահա, սա նրա զգեստը չի… Ահ… Դու սրիկա ես, Հովսեփ, քեզ հրեշտակ էիր ձևացնում, իսկ ինքդ հարմար առիթ էիր փնտրում, ես քեզ կխաղան կհանեմ… Ես մեղավոր չեմ… Սատանան իրեն մեղավոր չի ճանաչում… Նրան միայն հաց ու ջուր տուր, եթե չեն տարկվի ծեծեք… Պետապրես, ես մեղավոր չեմ, և դու շուտով կհամոզվես դրանում… Հովսեփը քո սիրտը շահելու համար է եղելությունն այդ կերպ ներկայացրել։ Նա խափում է քեզ ինչպես պետապրեսին։ Պետապրեսին խափեցին, բայց ոչ Հովսեփը։ Մտածիր, ինչ ես ասում։ Փարավոն, Հովսեփն անմեղ է։ Ինչու ես այդպես պաշտպանում Հովսեփին, ինչով է նա կաշառել քեզ։ Հովսեփը… Հովսեփը իմ ընկերն է։ Skurs. Ես երբեք Հովսեփի պես մարդ չեմ տեսել։ Մի քանի շաբաթ անց ես հասկացա, որ նա շատ իմաստուն է։ Երբ նա խոսում էր, ես զգում էի այդ խոսքերի ուժը։ Կարծես հենց ինքն Աստված էր խոսում։ Նա ամենավերջին բանտարկյալի հետ նույն հարգանքով էր վարվում, ինչպես ինձ կամ պետապրեսի։ Արդեն 10 տարի է, ինչ նա բանտում է, բայց չի տրտնջում, չնայած ես գիտեմ, որ նրա սիրտը շատ է ցավում։ Հարցնում եք, ինչու են պաշտպանում նրան։ Ուզում եմ, որ դուք նույնպես ճանաչեք Հովսեփին։
Իսկապես Հովսեփը իմաստուն է։ Դու ասացիր նա մեկնես քո երազը։ Այո, ասաց թե ինչ պետք է լինի։ Եվ նրա ասածը կատարվեց։ Դու լավ ես հիշում։ Իհարկե, փառավոր, բառ առ բառ։ Գուցե շփոթում ես։ Այն ժամանակ դուք բարկացած էիք մատակարարի վրա և մեզ բանտ նետեցիք։ Բանտի կյանքը այնքան էլ վատը չէ։ Մանավանդ այստեղ։ Ինչու եք տխրել, հա՞։ Անցյալ գիշեր մենք երկուսս էլ տարօրինակ երազներ տեսանք։ Այս գարշահոտ բանտում մի երազան էլ չկա։ Երազ մեկնել Աստծո պարգևն է։ Պատմեք։ Ուզում ես ասել, որ դու… Շատ եմ կասկածում։ Ես պատմեցի նրան իմ երազը, և նա ասաց, որ երեք օր անց ես ազատ կարձակվեմ, և որ դուք, փարավոն, կվերականգնեք ինձ իմ նախկին տակառապետի պաշտոնում։ Երբ մատակարարը տեսա, որ նրա երազին ուղիղ մեկնություն տվեց, ցանկացա, որ Հովսեփն իր երազն էլ մեկնի։ Դե լավ, իմ երազն էլ մեկնիր։ Գտրում եմ։ Երեք օր անց դու էլ ազատ կարձակվես։ Ես այդպես էլ գիտեի։ Եվ քեզ կկախեն հանցանքներիդ համար։ Եթե հիշում եք, փարավոն, այդպես էլ եղավ։ Երեք օր անց նրանց դուրս հանեցին բանտից։ Ինձ ներում շնորվեց։ Իսկ մատակարարին ես կախել տվեցի։ Այստեղ բերեք այդ բանտարկյալ Հովսեփին։ Լսում եմ։ Եթե ես մեկնեմ երազը, փարավոնն ինձ կասատի։ Չգիտեմ, բայց ամենայն դեպս քեզ համար լավ կլինի։ Ինչ եղավ, Հովսեփ։ Հավատս չի գալիս։ Միթե նորից կտեսնեմ հորս։ Երկրորդը շատ նման էր առաջինին։ Միայն այս անգամ չորուկ և խորշակահար յոթը հասկերը կուլ էին տալիս գեղեցիկ ուլի հասկերը։ Դա ինչ է նշանակում։ Խոսիր։ Ասա, եբրայեցի, որն է դրա իմաստը։ Աղաչում եմ ներել ինձ տեր, բայց ես մեկնություն չունեմ։ Ոչ։ Չունես, եբրայեցի։ Ես ոչ, բայց Աստված ունի։ Առանց Աստծո օգնության փարավոնի համար փրկարար մեկնություն չի կարող լինել։ Փարավոնը պատրաստ է լսել։ Ձեր երազները մեկ իմաստուն են։ Աստված փարավոնին հայտնում է այն, ինչ կկատարվի։ Այսինքն, ահա ողջ եգիպտացիների երկրում լինելու են բերքառատ 7 տարիներ։ Դա են վկայում երազում տեսած 7 պարարտ երինջներն ու 7 առողջասկերը։ Իսկ 7 միհար երինջներն ու 7 չորուկ հասկերը։ Այնուհետև 7 տարի սով են շատ սաստիկ։ Եվ սովը կսպարի երկիրը։ Սովի 7 տարիներ, 7 տարի անհավանական է։ Աստված ողորմած է նա կոգնի։ Երկրի բոլոր մասերում վերահսկիչ գործակալներ պետք է նշանակել։ Անհրաժեշտ է շատ ավելի ամբարներ պատրաստել, քան կան։ Եթե խնամքով պահեք, ցորենը երկար տարիներ կդիմանա։ Առատ տարիների բերքի 1/5 մասը պետք է կուտակել հետագա տարիների համար։ Ինչքան բան կանելու։ Ինչպես պետք է միայնակ անեմ այս բոլորը։ Գտիր խոհեմ և իմաստուն մի մարդու, և նրան վերակացու նշանակիր Եգիպտոսի ողջ երկրի վրա։ Այո, դու ճիշտ ես։ Բայց այստեղ քեզանից ավելի իմաստուն խելացի մարդ չկա։ Եվ դու այդպիսի պաշտոն կվստահես Եբրայեցու։ Ես եմ Փարավոնը, մնա և կառավարիր երկիրը։ Դա ինձ համար մեծ պատիվ է, փարավոն, բայց իմ ընտանիքը
Ես ամեն ինչ իր ժամանակին, Հովսեփ։ Հիմա դու ինձ այստեղ ես պետք, ես այդպես եմ ուզում։ Ժողովուրդ, միթե կգտնվի ուրիշ մի մարդ Եգիպտոսում, որն իր անձի մեջ կրի Աստծո ոգին, Քանանացի Հովսեփ երբեմն ստրուկ և ծառա, այժմ ես քեզ կառավարիչ եմ կարգում ողջ Եգիպտոսի հողի վրա, իմ գահով միայն ես քեզանից բարձր կլինեմ։ Կենդանի Աստծո հանդեպ ունեցած իր հավատքի շնորհիվ Հովսեփը հարավորի ժողովրդին նախազգուշացրեց արտասուք շնորհասեր։ Չնայած նա մեծ հարստության տեր էր դարձել, սակայն երազում էր այն օրվա, երբ նորից կվերադառնա իր հայրական տունը։ Ֆիլմը կրկնօրինակել է գիրգրոց ստեղծագործական խումբը Պրևիս ձայնագրման ստուդիայում։ Մեր հասցեն Երևան, Ալեք Մանուկյան 5, Ռադիոտուն, հոգևոր ծրագրերի բաժին։ Կիև 252-001, աբոնետային արկղ 172, Էմանուիլ։